Հավրակ ուսուն յանը ամեն օր առանց բացառության այցելում է Եռաբլուր զինվորական պանթեոն դեր որդու Շիրիմին։ Նույն թվականի սեպտեմբերի 20-ին պատասխանող Հավրակ ուսուն յանը, ինչպես նաև 44-օրյա պատերազմում զոհված զինվորների ծնողների հետ միասին գտնվել է Եռաբլուր զինվորական պանթեոնում մինչև 21-ը 2022 թվականը։ Այսինքն ամբողջ գիշեր մյուս ծնողների հետ գտնվելիս է եղել զինվորական պանթեոնում, որը հանդիսանում է թույլատրելի և բացանելի տարածք։ Ամբողջ գիշեր Եռաբլուր զինվորական պանթեոնում անցկացնելը պայմանավորված է եղել նրանում, որ 21-ը 09-ը 2022 թվականը հանդիսանում է Հայաստանի անկախության տոնը և ծնողներով այդ օրը նշվում է սեպտեմբերի 20-ի գիշերը սկսած 24:00-ից մինչև մյուս օրը։ Այդ օրը պատասխանողը, ինչպես մյուս ծնողներով, իրենց որդիների անկախության տոնի հետ կապված ընդհանուր կարգի ձևավորելու նպատակով ամբողջ գիշեր գտնվելիս են եղել զինվորական պանթեոնում, միմյանցից գնացել են իրենց դժգոհությունները և կիսել իրենց երեխաներ բոլմիջ դավաճաններից, նրանց նկատմամբ հարուցված քրեական գործերից, ընթացող դատավարություններից և պետության անտարբերությունից և նմանատիպ մի շարք այլ հարցերից։ Առավոտյան 21-ը 09-ը 2022 թվականին Եռաբլուր զինվորական պանթեոն այցելեցին ոստիկանության ծառայողները, իրենց պահելով լկտի, հաշվիշարելով նույնի զոհված ծառայողների ծնողներին, հայտնեցին, որ պետք է ազատեն տարածքը։ Երբ ոստիկաններին հայտնեցին, որ իրենց որդու շիրիններին են այցելել և որևէ մեկը իրավասյուն չունի իրենց արգելելու գտնվել իրենց որդու շիրիններին, առանց որևէ զգուշացնելու, քաշքշելով, այդ թվում Հավրակ Ուսունյանի նկատմամբ անմարկային և նվաստացուցիչ վերաբերմունքի դրսևորմամբ քարտալով բերման ենթարկեցին վարչական ձերբակալություն ոստիկանության կենտրոնականի բաժին։ Ի դեպ բերման վարչական ձերբակալում Եռաբլուր զինվորական պանթեոնի տարածքից կատարվել են ոստիկանության զորքերի աշխատակիցների կողմից։ Ոստիկանության կենտրոնականի բաժնում մի քանի ժամ ապօրինի պահելուց հետո արդեն ոստիկանության կենտրոնականի բաժնի աշխատակցի կողմից կազմվեց որոշակի փաստաթղթեր, չտալով դրանց օրինակները, մի քանի ժամ պահելուց հետո ասացին, որ կարող եք գնալ։ Ոստիկանների ապօրինի, ինչպես նաև բերդի գործողությունների արդյունքում Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի հատուկ կարևորագույն գործերի քննության գլխավոր վարչության խոշտանգումների և պաշտոնատար անձանց կողմից հռչակություն գործադրելով լիազորությունները չարաշահելու կամ անցնելու հանցագործությունների քննության վարչության հատուկ կարևորագույն գործերը վաղաց քննի ճարտարապետության 2-րդ դասի խորհրդական Հարություն Մկրտչյանի կողմից 23-09-2022 թվականին նախաձեռնվել է քրեական վարույթ, իսկ 04-10-2022 թվականի որոշմամբ Հավրակ Ուսունյանի ու Ուսունյանը արդեն իսկ ճանաչվել է տուժով։ Առաջադառնալով այս օրի կողմից հայցադիրումում մատնանշված այսպես ասած իբրև ողոգի ակցիա հանրահավաք մատնանշելուն և դրա հիման վրա հայցադիրում կառուցելու վերաբերյալ փաստարկներին հայտնում ենք։ Թեպետ որդու Շիրիմին այցելելը կամ զոհված զինծառայողների ծնողներով մի քանի հարցի շուրջ ընդհանուր կարծիք ձևավորելու վերաբերյալ իրար հետ մի քանի հարցեր քննարկելը կամ մի հարցում իրենց համաձայնությունը հայտնելը չի հանդիսանում հանրահավաք, այնուամենայնիվ առադառնում ենք հայցվորի հայցադրումում նշված յուրաքանչյուր փաստարկին։ Հավաքների ազատության մասին ՀՀ օրենքի 2-րդ հոդվածի համաձայն նույն օրենքի մասով հավաքը 2 կամ ավելի անձանց խաղաղ և առանց զենքի ժամանակավոր ներկայությունը որևէ վայրում հանրային հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ ընդհանուր կարծիք ձևավորելու կամ արտահայտելու մտադրությամբ։ Հավաքի վայրը պետական համայնքային կամ մասնավոր սեփականություն հանդիսացող բացօթյա տարածք, փողոց, մայր հրապարակ, այգի, պուրակ և այլն կամ շինությունը, որը հավաքի անցկացման նպատակով մատչելու է յուրաքանչյուրի համար։ Շինությունը բոլոր կողմից միշտ նորմած և որևէ կանոն ծախս ունեցող տարածք է։ Հավաքների ազատության մասին օրենքի 3-րդ հոդվածի համաձայն ոչ հանրային, ինչպես նաև շինություններում անցկացվող հավաքների վրա այնքանով, որքանով դրանք իրենց ծերությամբ կիրառել են, տարածվում են նույն օրենքի առաջին գլխի, ինչպես նաև նույն օրենքի 21-ից 04 հոդվածների դրույթները։ Հավաքների ազատության մասին օրենքի 33-րդ հոդվածի առաջին մասի համաձայն ոստիկանությունը կարող է դադարեցնել հավաքը միայն այն դեպքում,
եթե այլ կերպ հնարավոր չէ կանխել այլ անձանց հիմնական իրավունքների կամ հանրության շահերի անհամաչափ սահմանափակումը։ Սույն հոդվացի երկրորդ մասի համաձայն, ոստիկանությունը հավաքի դատարեցնելու պահանջով դիմում է հավաքի ղեկավարին, որը պարտավոր է այդ մասին անմիջապես տեղեկացնել հավաքի մասնակիցներին։ Սույն հոդվացի երրորդ մասի համաձայն, հավաքի ղեկավարի բարձրացան կամ հավաքի ղեկավարի կողմից ոստիկանության պահանջը չկատարելու դեպքերում ոստիկանության ներկայացուցիչը ոչ պակաս քան 2 անգամ բարձրախոսով մասնակիցներից պահանջում է դատարեցնել հավաքը սահմաններով ողջամիտ ժամկետ։ Միաժամանակ ոստիկանության ներկայացուցիչը հավաքի մասնակիցներին ապացուցում է սահմանված ժամկետում հավաքի կամավորին չդատարելու դեպքում հավաքը ցերելու ներառել ոստիկանության մասին ռեալորենքով նախատեսված հատուկ միջոցներ կիրառելու իր գործունեության մասին։ Նույն հոդվացի 4